Զորքի գլխավերևում Մայոր Սիմոնյանն է, այս օրերին դեռ բոլորին անհայտ Սարմատը։
Հարկով, ինչպես էլ իրականում ցավոք սրտի եղավ, իսկ այդ վստահությունը, որ հրաձգային զենքով հակառակորդը չի կարող հովիկին խոցել, գալիս էր միայն ու միայն նրա պրոֆեսիոնալ մակարդակից։ Հայրենիքի նկատմամբ սերն էր սպային տանում դեպի կյանք ու կռիվ, հայրենիքներ տալիս ուժ և ստանում պաշտպանություն իր լավագույն զինվորից։ Հովիկի համար հայրենիք, գաղափարախոսություն, հայրենիքի նկատմամբ պարտքը, հովիկը ամեն օր առավոտյան գալուց իսկապես ծառայության էր գալիս, ինքը ամեն օր մեծ նվիրումով ծառայում էր հայրենիքին, գաղափարին և այն գործին, որին բոլորս լցված ենք։ Սիրելը այդ խոսքը չի, ասենք շատ էր սիրում ու նվիրված էր, ասենք ամեն ինչից առավել, ասենք ինքը օրը գիշեր մտածում էր դրա մասին, ինքը դաժե օրերով տուն չէր եթում, մնում այստեղ, որ գործը լավ կատարի, ասենք հայրենիքին ծառայությունը մատուցի, ոնց որ պետքն է։ Չափից շատ նվիրված էր ինքը։Զինակիցների համար հովիկը կա ամենուր ու մշտապես։ Զորամասի իր սենյակի պահարանում ոչինչ չի փոխվել։ Հրամանատարի հանդերձանքը տևում է, թևքանշանների հավաքածում նույնպես։ Հովիկի իրերն այսօր հատուկ անկյունում են պահում։ Վնասված սաղավարտը, անբաժանելի զրահաբաճկոնը, զինվորական իրերն ու հայացքը, Մայոր Սիմոնյանի մարտական, ընկերական, ուսուցողական ու հայրենասիրական կերպարն աչքի առաջ ունենալով։ Հովիկը այնպիսի ընկեր էր, որ ես միշտ ցավը մտածում եմ, կտա կյանքը ինձ ևս մեկ այդպիսի ընկեր, ու հովիկ այդպիսին եղել է մեզանից յուրաքանչյուրի համար։ Ուղիղ մեկ տարի անցել, Հովիկ Սիմոնյանն անմահ է, անմահ են նրա դասերն ու սաները, որ շարունակելու են գործն ու սխրանքը, շարունակելու են պահել հայրենիքն ու առաքելությունը, որ փոխանցեց հովոն, որ վերջին կռվում նշանաբար դարձրեց անպարտելի հերոսի անունը։ Սարմատն իր կյանքի ու անմահության մեջ ընտրեց անմահությունը, հատուկներին բնորոշ կարգախոսով, վասն հայրենյաց, վասն հավատի։